հասարակության մեջ չկա մի բոլոր միջուղ, որ չունենա խնդիրներ իշխանության վարած քաղաքականության հետ։ Սեգմենտավորված այդ ամբողջը պարակտում հեռացնում է մեզ երկրի մեկ անվտանգային խնդիրներից և առհասարակ մարդիկ այդ վարվող քաղաքականության առումով ներկայացվում են տևական անլուծելի ներվուճանք պահանջող գործընթացների մեջ։ Ուրեմն, երեք լուր տարածվեց, որ նկարիչների միության և գրողների միության կույքը պետականացվում է։ Այսինքն, ՍՊԿ-նշնորհումը տեղի ունեցել սխալներով, օքեյ, լավ, սխալներով է տեղի ունեցել, բռնեք, տատեք, սխալ ՍՊԿ-նշնորհում արած պատասխանատուներին և առաջին հերթին այն մարդկանց, ովքեր հանադապես ղեկավարել են այդ կառույցները կամ չգիտեմ ինչ են արել, վերցնել հազար ավել անդամ ունեցող միության կույքը պետականացնել, սա նշանակում է մի բան, հետագա ճակատագիրը տնօրինում է պետությունը։ Այսինքն, ստեղծագործական միությունը, որը ի դեպ գրանցված է որպես հասարակական կազմակերպություն, կործանում է իր ինքնաբավությունը և իր գույքի կառավարման ամենաշնորը փոխանցում է պետությանը։ Հիմա սա մի բան։ Եթե մյուս կողմից նայում ենք, որ այդ ստեղծագործական միությունները սնուցող կրթական հաստատություններն էլ անցյալ անգամ էինք խոսում, հա, փաստորեն դատարում են գոյություն ունենալուց և զրոյից ինչ-որ բան է ստեղծվում, միանգամից երևում է այս ամբողջի հետևը, որ ինչ-որ մի պատվեր է կատարվում, որտեղ թիվ մեկ խնդիրը մշակույթը և կրթությունը, չգիտեմ, ձևափոխելն է, ամենամեղ բառով եմ ասում, ոչնչացնելն է կարելի ասել։ Հա, և այս ամբողջը տեղի ունենում մի դեպքում, երբ որ հասարակության են կիրթ շատ-շատ հարցերում հանդուրժող, հա, հանգիստ հատվածը ներկայացվում է ամենօրյա գլխացավանքների մեջ, ամենօրյա մտածմունքների մեջ, անհասկանալի իրավիճակներում է հայտնվում, երբ որ չի կարողանալու տնօրինել կամ պլանավորել իր հետագա անելիքները։ Ուստեղ մի հատ շատ կարևոր պահ կա, որը պետք է արձանագրենք։ Ես երեկ ասել եմ արդեն, ոնց որ գյուղ առ գյուղ, թուպ առ թուպ հայրենիք են հանձնում խաղաղության քողի տակ, սեփական թուլությունն ու անողնաշարությունը պարտադրելով, այդպես էլ առանձին-առանձին եթե մնան նկարիչների միությունը, գրողների միությունը, էկուցերտը կասնի կոմպոզիտորների միությանը, թատերական գործիչների, պարարվեստի, դա անխուսափելի է։ Այդպես միություն առ միություն կոչնչացվեն տարիների վաստակով ստեղծված երախտավորների իրոք, աշխարհահռչակների, հա, կողմից ստեղծված այդ հարստությունը և արժեքը։ Ու թերևս շատ կարևոր է, որ ստեղծագործական միության անդամները հասկանան, որ առաջինը սա հանրային խնդիր է, սա մենակ առանձին ստեղծագործական մասնագիտական միավորների խնդիրը չէ, Հայաստանի հանրությանն է պատկանում նկարիչների միությունը, երաժիշտների միությունը, գրողների միությունը, և իրանց հետ կապված ցանկացած բան, որը կարող է տանել փակման, լուծարման, քայքայման, վերաբերվում է նաև մնացած քաղաքացիներին, այնպես ինչպես Տաուշը մենակ տաուրցիների հայրենիքը չէ, դա նաև իմ հայրենիքն է, ձեր հայրենիքն է, մյուսի հայրենիքն է։ Երկրորդ, մենք ամենայն այնուամենայնիվ հասարակության ակտիվ մարդիկս փորձենք տեղ թողնել և մի կողմ դնել են հանգամանքը, որ ստեղծագործական միությունները միգուցե բավարար չափով չեն արձագանքել Հայաստանի անվտանգության կամ ազգային արժեքների հետ կապված այլ խնդիրներին։ Տեսեք, Տաուշի դեպքերի մասին Նիկոլի Ասուլիսից հետո ասեցի, որ
կոնսերվատորիայի դեպքը մտավ հանրային տարածք, ասեցի, որ այդ կերպ պաստորեն ստեղծագործողներին հեռացնում է, խնդիր է ստեղծվում և մասնատում է պայքարող են հատվածից, ովքեր դեմ են իշխանության վարած քաղաքականությանը։ Հա տեսեք ինչն է շատ հետաքրքիր է ամբողջի մեջ։ Ես քանդակագործ եմ, դասավանդում եմ Բուհում, Նկարիչների միության անդամ եմ, վերջապես հայ եմ, գոնե 3 էգզիստենցիալ 3 հարցով ես արդեն չունեմ հետագայի հետ կապված որևիցե բան պլանավորելու հնարավորություն, որովհետև իշխանությունը Բուհը տանում է Գյումրիից, ասում է 5 տարի հետո պետք է մարզերում ոչ լինի։ Նկարիչների միության հետ անհասկանալի բաներ են կատարվում, որոնց հետևանքները հետո կհասկանանք։ Բացի դրանից չունեմ Արցախը, կորցնում եմ Տաուշի 4-ը գյուղը եւ այլն եւ այլն։ Այսինքն այսօրվա իշխանությունը արդեն հասարակության բոլոր շերտերի վրա այն կարգի բեռներ, խնդիրներ, խոչընդոտներ է դրել, դա խոպանջիներն են, դա դեղորայքի հետ կապված դեղատոմսերի խնդիրն է, դա ամենատարբեր թատրոնների բակման օպտիմալացման խնդիրներն են, դա ազատ խոսքի խնդիրն է, դա անվտանգային խնդիրներն են, զինվորականների խնդիրները, անետ կորազներինը, բոլոր որտեղ նայում եք, չկա մարդ, որը ոչ մի առանջություն չի կարողանա հանգիստ ապրել եւ չհետաքրքրվել ով է իր երկրի ղեկավարը, որտեվ այս մարդիկ 6 տարվա մեջ կարողացան հասարակության բոլոր շերտերը, յուրաքանչյուր քաղաքացուն, հա, ամենատարբեր կողմերից դնել բարդ իրադրությունների մեջ։ Սա պայթելու է։ Նկարիչները պաստառներով գերնեն, գրողները գերնեն, թե ինչ ձև կփորձեն իրանց խնդիրները լուծել, ես բան ասել, կանխատեսել չեմ կարող, բայց նկարիչները հարգված մարդիկ են, գրողները հարգված մարդիկ են եւ ունեն իրանց հետ ապիլացված, իրանց հետ տարբեր հարաբերություններ ունեցող բավականին մեծ շղթա։ Այսինքն, երեկվա լուրը, եթե ինչ-որ X բարկանիշ ուներ այսօրվա իշխանությունը, առնվազը դրա բարկանիշի վրայից եւս մի քանի տոկոս է իջեցնելու։ Եվ եթե վաղը ստեղծագործողները չեն պայքարի ինչ-որ անհնազանդության տարբեր տեսակի ձևերով պայքարենել, ինչ-որ պահից բոլորը գալու են հրապարակներ, փողոցներ եւ հիրասպուսկա ասելու են։ Ես մի բան էլ եմ ուզում ասել, 18 թվականի ամռանը, երբ որ հերոստահաղորդումներից մեկի ժամանակ ծավալուն զրույց էինք վարում, թե երբ հասարակությունը դեմ կկանգնի այսօրվա իշխանություններին, այն ժամանակ նոր էին եկել, ասեցի, այն ժամանակ, երբ որ հարցը վերաբերվի կրթությանը, մշակույթին եւ 40-ն անց միջին տարիքից բարձր քաղաքացիների դաշտ մտնի, այդ ժամանակ այդ մարդիկը ձեռքերը քշտելու են, կմնեն գործի սխալների ուղման։ Գիտեք ինչ կա, լուրեն ես բազմիցս ասել եմ, նախ բերեք հասկանանք ինչ ենք ասում մտավորական հասկանը ասելով։ Կրթություն ստացած մտածող հոգացավ պատասխանատու քաղաքացին մտավորականն է, ով պայքարում է, որպեսի մի բան ավելացնի, մի բան լավացնի, հա։ Այդպեսի մարդիկ շատ-շատ ունենք։ մտավորական ասելով մենք չպետք է պատկերացնենք հայտնի նկարիչներ, անպայման հայտնի երաժիշտներ, հայտնի գրողներ, որտեվ Փարիզ Սերունին մշակույթի դաշտի մարդ չէր, բայց մտավորական էր եւ բազմատիվ նման օրինակներ ունենք, երբ որ մարդը իր անհատական աշխատանքով մտավորական ներուժ է դառնում եւ պայքարում է, աջեցնում է իր երկրի արժե համակարգը կամ հասնում է X կետից Y կետի։ Հիմա այստեղ հենց այդ էի ասում, որ եթե մինչեւ այժմ այդ ամբողջը չէր վերաբերվում իմ կոլեգաներին եւ ընկերներին, այսօր արդեն վերաբերվում է։ Ու որտեղ առնվազն իրանք էլ իրանց հերթին
փորձեն հասկանալ, թե ինչպես պայքարել իրենց ճայրի համար։ Փորձագիտական դաշտի հետ պետք է աշխատանք տանեն, մասնագիտական դաշտի, խոսքը իրավաբանների, իրավապաշտպանների, տարբեր հասարակական կազմակերպությունների մասին է։ Անդիմադիրներին պետք է լսեն, հա, վերջ առաջ իրենք արդեն մտնում են մի դաշտ, որտեղ քաղաքականությունով չզբաղվելով հանդես, միևնույն ժամանակ քաղաքականության զոհ են դառնում իմ ընկերները, իմ կոլեգաները, ես այդ թվում։ Հա, այսինքն իշխանության վարած քաղաքականության արդյունքում է, որ մենք ունենք այդ խնդիրները։ Եվ ձեզ ասեմ, որ երեք լուրից հետո իմ մի քանի շփումները, մի քանի զրույցները նախատրամադրում են, որ անպայման լինելու են պրոցեսներ։ Եվ կոնսոլիդացիա է լինելու, եւ կոլեգիալ որոշումներ կլինեն, եւ հիմա էլ գնում են ամենատարբեր քննարկումներ։ Դրանք խորհրդներում են, դրանք փոքր խմբային մագարտակներում են, ու փաստացի ընդհանուր համայնապատկերի մեջ խնդի ստեղծողը իշխանությունն է, հա։ Այսօր իշխանությունը, եթե ոչ այսօր, մոտակա օրերին կանգնելու է ավելի լուրջ դիմադրության առաջ հասարակության կողմից ամբողջապես։ Եվ այդտեղ լիահույս եմ, որ ստեղծագործական միությունները իրանց խոսքը ասելու են, անպայման ասելու են։ Հետո իրանց կտեսնենք նաև ամենատարբեր հանրային խնդիրների շուրջ, իրանց կարծիքով եւ ամեն ինչով։ Ստեղծագործողի համար 30 տարվա մեջ, բացի մի քանի իշխանամեր շրջանակների մարդկանցից, հա, շատ քիչ բան է արվել, որտեղ իրանք քչով բավարարվող մարդիկ են։ Եվ հիմա սա է նաև պատճառը, որ ուշադրությունից մի քիչ դուրս մնալով այդ ստեղծագործող մարդիկը նաև մի քիչ պասիվ են։ Իրանք էլի քչով բավարարվող են, բայց սա այդ դեպքը չէ։ Քանի հատ նկարիչների միության, գրողների միության անդամ է եղել վերջին 100 տարիներին, 100-ամյա կառույցներ են։ Հա, այդքանի աշխատանքն ու վաստակը չեղարկվում է, կամայականության զոհ է դառնալու։ Ես կոչ եմ անում իմ ընկերներին չլռել, չփակվել միության ներսում այս խնդիրներին անդրադառնալով, հարցը չփորձել լուծել, որովհետև դիմասները կանգնած են և ներուժով, և իրանց գործը լավ իմացող մարդիկ, ովքեր պատվեր են կատարում։ Չափանիշներ կան, հա, Եվրոմիությունում, Եվրոմիությունը ստեղ իմ համար խնդիր չէ, բայց Եվրոմիությունը ունի չափանիշներ բուհական կրթության վերաբերյալ։ Ստեղծագործական միություններ չկան Եվրոմիությունում, մեկ ընդհանուր, հա, կան տարբեր կազմակերպություններ հանրային։ Եվ այդ ամբողջը մասնադելու քայքայելու է, քայքայվելու է, եթե այսպես շարունակվի, հա, բուհականը այնտեղ հարված ստանա, ստեղծագործական միություններն էլ այստեղ։ Իսկ դա ո՞ւմ է պետք։ Մեզ պետք է, հայերիս հաստատ պետք չէ, հայերիս հագարակը միախմբել, մեկ բռունցք դառնալ, մեկ ուժ դառնալ եւ իրար հետ ապագայի խնդիրներին անդրադառնալ է պետք։